Ho fikirlerin evet. Aytor hoteleng Germain bomberi masin. Germain bomberi enerjiyi elendiren kayın ahküren. Dren kapahovumen ejan maçeri cerutsun, bavatsun içbesne eftaktur, yev miyajamanak handınasın şırcaka miçavaydi hamar. İnչպես է աշխատում ջերմային պոմպը։ Այն կորզում է էներգիա մի միջավայրից և փոխանցում է այդ կորզված էներգիան շինության ներս, որպես ջերմություն, հովացում կամ տաք ջուր։ Այս գործողությունը կատարելու համար ծախսվում է որոշակի քանակով էլեկտրաէներգիա, բայց արդյունքում ստացվում է անհամեմատ մեծ քարակի, եռակի կամ կրկնակի անգամ ավելի շատ օգտակար էներգիա։ Ջերմային պոմպերը լինում են տարբեր տեսակների. Օդ, օդ, ջուր, օդ, ջուր, ջուր, օդ, ջուր, հող, ջուր, սառույց, ջուր։ Այս բոլոր եզրույթներում առաջին բառը ցույց է տալիս ջերմության աղբյուրը։ Այս բոլոր եզրույթներում առաջին բառը ցույց է տալիս ջերմության աղբյուրը։ Երկրորդը՝ ինչի մեջ է ջերմությունը փոխակերպվում։ Ավելի մանրամասն յուրաքանչյուր տեսակի մասին կարող եք կարդալ այս սլայդում։ Ամենաարդյունավետ ջերմային պոմպերը հող, օդ ջերմային պոմպերն են։ Այստեղ որպես ջերմության աղբյուր օգտագործվում է հողը։ Հողը բնական մարդկոց է, որը կուտակում է ինչպես արևի ճառագայթների ջերմությունը, այնպես էլ երկրի ընդերքի ջերմությունը։ Հողի ջերմությունը կլանելու համար հողը փորվում է և տեղադրվում են ջրի պլաստմասե խողովակներ։ Հողի ջերմությունը կլանելու համար հողը փորվում է և տեղադրվում են ջրի պլաստմասե խողովակներ, որի մեջ շրջանառվում է ջերմակիրը, այն է ջուրը կամ չսարչող հեղուկը։ Այս տեսակի ջերմային պոմպերի առավելությունն է բարձր ու կայուն օգտակար գործողության գործակիցը, թերությունը, համեմատաբար թանկ լինելն ու աշխատատարությունը։ Ջերմային պոմպերի առավելությունը կայանում է դրանց արդյունավետության մեջ, քանի որ 1 կիլովատժամ ծախսած էլեկտրաէներգիայի դիմաց կարելի է ստանալ մինչև 4 և ավելի կիլովատժամ ջերմային էներգիա։ Ամենատարածված ջերմային պոմպերը օդ-օդ կամ օդ-ջուր ջերմային պոմպերն են։ Դրանք նման են օդորակիչների աշխատանքին, հեշտ են գիրառման մեջ, համադրելի են ջառոցման այլ համակարգերի հետ և ավելի էժան են ու հեշտ են մոնտաժի տեսակետից։ Բայց ունեն նաև թերություններ։ Դրանց թերություններից է բավականին ցածր ՕԳԳ-ն և ոչ կայուն լինելը ՕԳԳ-ի, այսինքն արտադրողականությունը այս սարքերի կախված է դրսի ջերմաստիճանից։ Այսինքն այս սարքերի արտադրողականությունը կախված է դրսի ջերմաստիճանից։ Հաճախ օդ-օդ տիպի ջերմային պոմպերը դիտարկվում են որպես ջերմության հիմնական աղբյուրին լրացում։ Ջերմային պոմպի առավելությունը սիոփին է։ Ինչպես արդեն ասացինք, 1 կիլովատժամ ծախսած էլեկտրաէներգիայի դիմաց այս սարքերի միջոցով կարելի է ստանալ մինչև 4 և ավել կիլովատժամ էներգիա։ Այս առավելությունը հենց կոչվում է COP, որը նշված պարագայում կազմում է 4։ Որքան փոքր է դրսի օդի և ներսի ջրի ջերմաստիճանների տարբերությունը, այնքան մեծ է COP-ն։ Դրսի -15 ջերմաստիճանի դեպքում այս COP-ն կազմում է 2.5 տասնորդական։
Ի տարբերություն ցանկացած գազի կացայի, ջերմային պոմպերը միջինում 25%-ով ավելի էներգախնայող են։ Իսկ եթե հաշվի առնենք, որ մենք ջերուցում ենք նաև գիշերը, իսկ գիշերը էլեկտրոէներգիայի, իսկ գիշերը էլեկտրոէներգիայի ցանկագին ավելի մատչելի է, հետևաբար այս արգերը ավելի էներգախնայող կլինեն, քան 25%-ը։ Չմոռանանք, որ եթե էլեկտրոէներգիան էլ մենք ստանում ենք ֆոտովոլտային կայանների միջոցով, իսկ տաք ջուրը արևային ջրատաքացուցիչներով, ջերմությունը, հովացումն ու տաք ջուրը մեզ համար դառնում են լիովին անվճար։ Այսքանը ջերմային բոմբերի մասին, կհանդիպենք վերջին էլեկտրական մեքենաների նվիրված դասի շրջանակներում։